Եվ արդեն պատրաստ է մեր ֆուտբոլիստը դուրս գալ խաղադաշտ։ 4-րդ Պաշտոնյան ստուգում է։ Պարզապես այս ռոպեները, եթե չեմ սխալվում, եւ Անդորայում էլ Մարկոսը բացեց հաշիվը եւ հեշտացրեց մեր հետագա գործը։ Ոչ մի դեպքում չեմ ցանկանում համեմատել Մակեդոնիային ու Անդորային, բայց հիմա էլ Մարկոսը շատ լավ գործ է Հերարձակման գլխավոր հովանավոր Վիվասել ՄԴՍ Հովանավորներ, զարգացման հայկական բանկ, բջնի Այկար, մեր սարքոնա, միջև վերջ, մի կարվա, հաղպե, ձեր որդ է, ուրեմը միջև երաշտության ժամը մի քանի րոպե կա, կարծում եմ կարելի մի հատ պարող Հայաստանի հավաքականի ախտանակ, բայց ի՞նչ պարեք ուզում, ո՞նց արեք, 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 ո՞նց արե